Արտակին գործերի նախարարության հետ շատ ծերտ աշխատում ենք եւ աշխատել ենք այդ օրերի ընթացքում ծեր կապությունը հավաքագրվել է իրենց կողմից թե քանի հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի գտնվում Ուհան քաղաքում հորդորվել է ԱԳՆ-ի միջոցով որպեսզի մշտական կապ պաշտպանեն դեսպանատան հետ եւ դիմեն անպայման բուժաշխատողի եթե որոշակի սիմպտոմներ կհայտնաբերվի Ես կարծում եմ, որ այս վայրերիցով կանոնշապես կապը հաստատված է, թե դրանց նա կապված կլինի իրադարձությունների հետագա զարգացումից, եւ արդեն որպես անհատ իրենք ինչ ցանկություն կարտահայտեն, ասի հաշվի նախարարությունը կապված բոլոր միջամտությունները կապահովել։ Կանոնք մասի է։ Թիվը փոփոխական է, բայց մինչեւ 3 ուսանողի եւ 2 նորից 3 այսպես պայմանագրային դիմումներով աշխատակիցների մասին։ Այո, ջուսաստույգ թիվ չէ, բայց բոլորի հետ կապը պահպանված է, արտաքին գործերի նախարարության հետ ենք էլ անգամ, այսպես կարելի ասել, ամենօրյա աշխատանքային քննարկումներ ենք ունենում, եւ նրանց կողմից որևէ եւ տեսնում ենք լրատվամիջոցներ, նրանք նաեւ ուղիղ կապտես կապ են հաստատում եւ դերերս որևէ խնդիրներ չունեն։ Դե ինչ կլինի, արդեն նրանք տանից դուրս չեն գալիս, գիտենք նաեւ այդ մասը, գիտենք որ օրը խնդիր չունեն, սահմանափակել է միջոցառումները, կոդոքսներ եւ կողմուտքը եւ նաեւ սննդակարգին են հետեւում բավականին եւ այս պայմանությամբ կարծես թե որևէ խնդիրներ չկա։ Ես ուղղակի նաեւ որպեսզի ձեր առաջացնեմ այս ձեր ստեղող հարցին, մարդու փոխանցմանը ուզեի առաջացնել։ Ցավոք սրտի դերևս հիվանդ մարդուց առողջ մարդու փոխանցման դեպքեր գրանցվել են, այսինքն այն դեպքերը, ինչպես Տիկին Անուշյանը նշեց, այլ երկրներում դրանք վերովի են, եւ վերովի դեպքերի պարագայում, այսինքն հաջորդականություն դեպքերի փոխանցում չկա, դեպքերի վարակման, այսինքն նոր դեպքեր վերովի դեպքից չկան դեռևս, ամեն դեպքում առողջապահական համաշխարհային կազմակերպությունը նման հայտարարություն ունի, բայց այս իհարկե վերջնական արդյունք չէ, դա դեռևս կքննարկվի եւ տեսնենք ինչպեսի նաեւ իրադարձություններ կլինեն։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ Չինաստանի դեպքերին, այո, մարդու վարձ փոխանցման դեպքեր կան, փոխանցման դեպքեր կան նաև բուժաշխատողների շրջանում, եւ կուզեն փաստել նաև մահացու երկերը ինչով է պայմանավորված։ Մահացու երկերը պայմանավորված են ու արձանագրվում են այն անձանց շրջանում, ովքեր ունեն ուղեկցող հիվանդություններ։ Այսինքն այս ամբողջը կարելի է նմանեցնել գրիպին եւ բոլոր կանխարգելիչ միջոցառումները, մասնավորապես օտակապելային փոխանցումով, այս դեպքում կիրառելի են, այս դեպքում գործածելի են, եւ նաեւ կենսակոնտակտային ճանապարհով վարակի փոխանցումը, հետեւաբար դրա այս պատճառով է, որ առողջապահական նախարարությունը անընդհատ փոշի անում, որովհետեւ հետեւել ձեռքերի հիգիենային, օգտագործել լավ եփոցնում շշալցված ջուր, իհարկե դա Չինաստանի մասին է խոսքը, եթե մեկներից գտնվում ենք այնտեղ, իսկ իհարկե նաև գոնե մոտակա 2 ամիսը սահմանափակել գործողումները, սահմանափակել այցելությունները Չինաստանի Հանրապետության հարաբերությունները եղել են, եւ անմիջապես տեղեկացված են եղել մեր մասնակիցներով, որ շփոթություն է սահմանվել պետական սահմանյան կետում, կապ է հաստատվել մեզ հետ, մենք նաև արտաքին գործերի նախարարության հետ ենք աշխատել, եւ նրանք բոլոր միջոցառումները ձեռնարկել են, որպեսզի հարցին դրամաբանական լուծում տվի, իհարկե բոլոր քաղաքացիները Չինաստանի եւ մեր քաղաքացիները երկրի անգամ ջերմաչափվել են Բագրատաշենի պետական սահմանի անցման կետում 3 անգամ ջերմաչափվել են, ես ասեմ, դա ջերմաչափվել են, երբ որևէ ջերմություն, որևէ խնդիր չեն ունեցել, ընդհանրապես նաեւ գրիպանում է, ես գիտեմ դուք ինչ եք ասում, որ հիվանդները նաեւ անձի փոքր բաղադրի շրջանում են, կարող են նաեւ վարակի աղբյուր հանդիսանալ, ասենք այս որ եկողները հիմնականում եղել է 20, 21, 22-ի եկողներ, իսկ միջև այդ եղել են Վրաստանում, երկար ժամանակ եղել են Վրաստանում, նոր է եկել Երևան, եւ այստեղ երկարատև մնալուց հետո վերադարձել է։ Այսինքն եթե մենք խոսում ենք Գախնի շրջանի մասին, ապա այն անձի, ովքեր որ եկել եւ վերադարձել է, ամբողջ Գախնի շրջանը կարելի ասել եղել է Վրաստան եւ Հայաստանում, եւ այս պարագայում էլ որևէ խնդիր չեն ունեցել, եւ վշտական հսկողության պարագայում է իհարկե կարող է ինչ-ինչ դեպքերում բաց մնացած լինի, բայց այս պարագայում էլ որևէ խնդիր չի եղել։
Եվ նաև դուք երկուսի մասին եք խոսում, որովհետև նախ ասեմ, որ մեկը պրակտիկա ընդհանրապես որևէ ջերմություն չունի եւ գտնվում է վշների փողոցատակ։ Մյուսի մոտ եղել է ընդհանրապես 37 ջերմություն։ Հիմա անցնում եմ ռենգեն նկարահանումը, հոգերն են նկարվում, որտեղ գիտեք այս պարագայում առաջին խոցելի քիրախային թոկաբորն է, ֆիլտրացի թոկաբորն է։ Տեսնենք հիմա ռենգեն պատկերը ինչ կտա, բայց այս պարագայում երկուսի ինքնազգացողությունը բավարար է։ Եվ սպասել տեսնենք հիակ կմնան դերերս փողոցան ներքո առանձին մեկուսացված բոքս մեկուսարաններում եւ տեսնենք ինչ արդյունք ունենանք ռենգեն պատկերը։ Այդ երկուսն են առայժմ։ Այո, այս երկուսն են։ Եվ դուք չինացիների մասին եք խոսում, որը որ այո, այս եկեք երկուս չդիտարկենք, մեկ դիտարկենք, ընդհանրապես 37 ջերմությունով, որը որ կարող է նաեւ գիտեք խնդիրը նաեւ բարթանում է այնքանով, որքանով որ ցուրտ է եւ գրիպի սեզոն է։ Եվ բացառված չէ, որ այս մարդիկ կարող են նաև ունենալ բանալ շնչառական վարակ։ Հետևաբար ամբողջ այս շնչառական վարակների եւ ռենգեն հետազոտության արդյունքում արդեն լիարժեք այսպես կարողանանք եզրահանգումներ անել։ Իսկ եթե կլինի նրանց մոտ արդյոք կորոնավիրուսը։ Կորոնավիրուս նրանց մոտ չենք կարող ասել, կարող ենք ասել այնտեղ կա թոքաբորդ, թե չկա թոքաբորդ, բնորոշ ինֆիլտրատիներով, թե ոչ։ Ինչո՞ւ կարող։ Շարունակեմ։ Դուք նաև ուզում եք հարցնել լաբորատոր թեստերի մասին, այո, տրամաբանական է։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունը չի համարվում ռիսկային երկիր այս առումով։ Սակայն, սա դնում ենք մի կողմ, ունենք ամբողջ լաբորատոր կարողությունները եւ կարող ենք SARS-CoV-2 տենատիպիկ թոքաբորդը, որը եւս պայմանավորված է կորոնավիրուսներով, եւ մերձավոր արևելքի շնչառական համախտանիշը, որը եւս պայմանավորված է կորոնավիրուսներով, այս բaragan մենք խնդիր չունենք, ունենք բոլոր լաբորատոր տեստերը։ Ինչ վերաբերում է նոր կորոնավիրուսին, ապա մի շարք երկրների համար դրանք հասանելի չեն դեռ եւս։ Քաղաքի ճարտարապետության նախարարությունը եւ արտաքին գործերի նախարարությունը կլինի դիվանագիտական խողովակներով, կլինեն միջազգային կառույցների հետ անմիջական աշխատանքի արդյունքում, կարծում եմ, որ Տիկինանուշյան գրեթե մինչև 10 օրվա ընթացքում ԱՀԿ-ի հետ ծերտ համագործակցության արդյունքում եւ նաեւ ասեմ, որ գրիպի լաբորատորիան համարվում է առողջապահական համաշխարհի կազմակերպության համագործակցող լաբորատորիա, մեր այսօրվա լաբորատորիա, եւ հնարավորության իսկ առաջին դեպքում Հայաստանը կլինի առաջին երկրներից մեկը, ով կապահովի լաբորատոր հետ։ Մեր տարածաշրջանում այս պահին դրությամբ դեռևս չկան լաբորատոր տեստեր։ Աշխատանքներն այդ տարվել է Ռոսպատրեբնադզոր ծառայության հետ ռուսական դաշնության եւ նրանց կողմից էլ աշխատանքների արդյունքում եւս կար ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունը կապահովի նոր կորոնավիրուսի լաբորատոր տեստերով։